Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Կատարողական արվեստի դպրոց, գեղարվեստական ղեկավար Վարդուհի Ալեքսանյան, Բումս Քլաբի պարային շոուների բեմադրող, ռեժիսոր Հովհաննես Սարգսյան, բարձր ծափահարություններ։
Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով տեսադրանի հնարավորությամբ։ Իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Viva MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև փետրվարի 29-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթ հեռարձակելու և հավելյալ վճարի։ Բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի 2 հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։